Մովսեսը այգեպարը ներքին կարմիր աղբյուրն ու չինարին հակառակորդի կրակիտակ են հայտնվել անցած երեկոյից մինչև հունվարի 24-ի կեսօր։ Հենակետերից բացի կրակայերթեր են եղել նաև տների ու ճանապարհների ուղղությամբ։ Այդուհանդերձ իրավիճակը վերահսկողության տակ է։ Մեր զինուժը համաժեք պատասխանում է։ Երեկոյան կրակոցները սկսել են ամբողջ գիշերը ընդհատումներով մինչև ժամը 4-ը։ Մարդկային վնասներ չունենք, կորուստներ չունենք, դեռ գիշեր հենց բնակավայրերի վրա են կրակում։ Իհարկե մեր մոտից համապատասխան հակահարված ստանում են, բայց մեկա շարունակում է։ Մանկապարտեզը գործում է, դպրոցը գործում է գյուղի։ Ձուչապովորն է, մեր ժողովուրդը այդ հողին համար կպած ապրում է, պայքարում է, ծգտում է։ Ժամը 13-ի դրությամբ խաղաղել էր նաև Չինարիում։ Այս ուղղությամբ էլ էին ամբողջ գիշեր ադրբեջանցիները կրակել։ Գյուղապետի տեղեկացմամբ բարեբախտաբար զոհեր չկան։ Խուճապի մասին որոշ լրատվամիջոցների տարածած լուրերը մեղմասած չափազանցված են։ Թեթև տներին, պատուհանա, տանիքա, տենց պատերը, վարոդները, նույն թեթև վնասվածքներ են, այնքան էլ բան չի, բայց ասեմ, մեր հենակետերիս արժանի կերպով հակահարված տվին լրացրին։ Ես բավականին զայրացել եմ այդ կայքերը, այդ երեխեքը բանկատեղադրում են, որ խուճապար ժողովրդին տարահանում են, նման բաներ չկա, դե ցավտանում, հանգիստ մեր ամենօրյա կյանքով ապրում ենք, մեր ժողովուրդ սովոր են, գիտեն, ամեն ինչը պաշտպանվել է ձևերի, գիտեն, տես բան չկա ընդհանրապես, որ մանկապարտեզը գործում է, դպրոցը գործում է, մենք ամուրենք վստահ լինելով հանդես, որ մեր բանակը կանգնածավ ու մեր անվտանգությունն ապահովում է, ոչինչ, թե ասենք թուրքերն իր թուրքությունն անում, այլ ընդեղի ցերը հարդալես, դա կլինի, ամեն ինչ նորմալ է։ Երեկոյան կրակոցներից վիրավորվել էր այգեպարի բնակիչ 16-ամյա Լիաննա Անիկյանը։ Գնդակը դիպել է աղջկա ազդրին։ Նա Բերդի զինվորական հոսպիտալում է, վիրահատվել է, բժիշկները վիճակը լավ են գնահատում։ Երեկոյան էր 950-ի սահմաններում։ Նստածին եկում դասեր կարդում հետագրականության։ Հետո ինչ որ կրակոցի ձայն լսեցի, շատ ուժեղ եւ շատ մոտ, հետո ինչ որ սուրբ ցավեր զգացի ոտքերից շրջանում, դրանից հետո ոչ բան չեմ հիշում։ Չէ, աչքերս առաջ սախ սևացավ, բերին հիվանդանոց, հիմա լավ եմ, շատ լավ, ցավեր չունեմ, չեն ասում դեռ կոնկրետ երբ դուրս կգրեն, բայց ասում են, որ լավ է ամեն ինչ։ Լիանան պատմում է, որ այգեպարում էլ վերջին օրերին հանգիստ չի եղել, սակայն իրենք սովոր են դրան, կյանքը գյուղում շարունակում է իր բնականոն ընթացքը։ Կարելի ասել ժամը 1 կրակում էին ամեն օր, ցերեկը, երեկոյան, խառը։ Կարելի ասել, որ այգեպարսիկ արդեն դրան սովորել են այդ կրակոցների ձայնին, բայց էլի խուճապ կար, բայց միևնույն իրենց տներում նստած այդքան էլ չեն անհանգստանում։ Իդեպ ըստ ադրբեջանական լրատվամիջոցների լարվածության աճով պայմանավորված ադրբեջանի օթուժը թռիչքներ է իրականացնում շփման գծի երկայնքով։ Արցախի պաշտպանական գերատեսչությունից տեղեկությունը հաստատելով միաժամանակ ընդգծել են, որ պաշտպանության բանակի հակաօթայինները աչալերջորեն հետևում են այդ թռիչքներին։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։